Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ 1 քառակուսի մետրի համար։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Ղրղըզական Հանրապետության խորհրդարանի նախագահ Նուրլանբեկ Տուրգունբեկ Ուլուին։ Ալեն Սիմոնյանը նախառանձնազրույց է ունեցել գործընկերոջ հետ, շնորհակալություն հայտնելով Հայաստան այցելելու իր հրավերն ընդունելու համար։ Նուրլանբեկ Տուրգունբեկ Ուլուն իր հերթին շնորհակալություն է հայտնել Ազգային ժողովի նախագահին ջերմընդունելության համար, նշելով, որ տպավորված է Հայաստան այցով։ Առանձնազրույցին հաջորդել է պատվիրակությունների օնլայնված կազմով հանդիպումը, որի ընթացքում քննարկվել են երկկողմ օրակարգին վերաբերող տարբեր հարցեր, մասնավորապես շեշտը դնելով միջխորհրդարանական համագործակցության, ինչպես նաև երկու երկրների խորհրդարաններում գործող բարեկամական խմբերի կապերի ակտիվացման վրա։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի արդեն ավարտին հասցված նախագծին, նշելով, որ հայկական կողմը պատրաստ է այն ստորագրել։ Դրանի պատասխան Ղրղըզստանի խորհրդարանի ղեկավարը նշել է, որ Ղրղըզստանը պատրաստ է հարթակ տրամադրել Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման համար։ Երկու երկրների տնտեսական կապերի ակտիվացման համատեքստում Ազգային ժողովի նախագահը հատուկ շեշտադրել է խաղաղության խաչմերուկ նախագծի կարևորությունը։ Հանդիպման ավարտին երկու երկրների խորհրդարանների ղեկավարների կողմից ստորագրվել է Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի եւ Ղրղըզական Հանրապետության Ժոգորկ ու Քենեշի միջև համագործակցության մասին հուշագիրը, որով նախատեսվում է ակտիվացնել երկու երկրների խորհրդարանների բարեկամական խմբերի, հանձնաժողովների եւ աշխատակազմերի համագործակցությունը։ Ղրղըզստանի խորհրդարանի նախագահը շրջել է նաև Ազգային ժողովի շենքում եւ գրառում կատարել պատվավոր հյուրերի գրանցամատյանում։